մեկում պատկերված է Խոր Վիրապը։ Քեզ որ ասում են Խոր Վիրապ, դու Արարատը առաջինը հանած ա մեջից։ Մյուս կողմից է նկարած, որ Արարատը չերևա։ Խոր Վիրապը նկարած է մյուս կողմից, որ Արարատը չերևա։ Հասկանում ես, այսինքն հիվանդագին այդ, ես հայերեն այդ բառը չգիտեմ, ռուսերեն ռաբալեպստվը, երբ որ դու անձնազոհաբար ստրուկի պես ծառայում ես քեզ հանձնարարություն տվողին, էլի, Արարատը, դաժե Խոր Վիրապը պետք էր ինչ-որ այդպես ռակուրս մտածել, որ Արարատը Բայց նայ, չերևա։ մեր Այդան ասում ա, ճիշտ ա, Խոր Վիրապից Արարատն են հանել։ Ասում ա, բայց այդ հետևի ֆոնում գտնվող զուգարանը մնացել է։ Զուգարանը մնացել է, բայց նայ, դե մենք հիմա ծիծաղում ենք ու էլի արտաքին տեսքն ենք քննարկում։ Ծիծաղում ենք, բայց էլ չենք կարող դիմանալ Բայց այս շատ ամենին, կարևոր բան են չգիտես։ իրանք անել։ Նոր անձնագրի մեջ չկա գրված այն նախադասությունը, որ այս անձնագիրը կրողը գտնվում է Հայաստանի Հանրապետության հովանավորության ներքո։ Հա, բա։ Չկա այդ նախադասությունը։ Հա, դու Հայաստանի Հանրապետության հովանավորության ներքո ես։